Ինչպես ստանալ նման էֆեկտ։ Սեղանի վրա դնում ենք ինչ-որ առարկա և նկարահանում ենք այն։ Հետո հեռախոսում բացում ենք կանաչ ֆոն և նույն տեղով անցկացնում։ Դրանից հետո բացում ենք առարկա վիդեոն, սկրին ենք անում էկրանը և պետք է ջնջենք հետևի ֆոնը։ Ես դրա համար օգտագործում եմ Magic Eraser անվճար ծրագիրը։ Այդ երեք ֆայլերն ավելացնում ենք CapCut-ի մեջ։ Ընտրում ենք մեր տեսանյութը, հետո նալաժենիա, սեղմում ենք удалить ֆոն, հետո խրամակեյ։ Պիպետկայով ընտրում ենք կանաչ գույնը և բարձրացնում ենք ինտենսիվությունը, մինչև կանաչն ամբողջությամբ անհետանա։ Հետո ընտրում ենք հետևի ֆոնը ջնջած առարկան, սեղմում ենք նալաժենիա և սկիզբը հարմարեցնում ենք այն պահի հետ, երբ հեռախոսն արդեն իջնում է սեղանին։ Չափսը կարգավորում ենք այնպես, որ համընկնի մյուս առարկայի հետ։ Նորից վերադառնում ենք մեր հիմնական վիդեոյին, ընտրում ենք մասկա, վերցնում ենք ուղղանկյունը և ձգում ենք ամբողջ էկրանի լայնքով։ Եզրերը մի քիչ փափկացնում ենք քաշելով այս սլաքներից։ Հետո սեղմում ենք ինվերսիա և այն տեղադրում ենք հեռախոսի ներքևի մասում։ Հեռախոս շարժումից անմիջապես առաջ սեղմում ենք բանալին և այս ճանապարհ շարժում ենք հեռախոսի հետ մինչև սեղանի ծայրը։ Եվ վերջ, պահպանիր, որ չկորցնես։